Սողոմոն Սողոմոնյանը ծնվել է 1869 թվականի սեպտեմբերի 26-ին Փոքր Ասիայի Քյոթայիա քաղաքում։ Իր գրական կեղծանունը Կոմիտաս է եղել։ Մկրտվել է ծննդից 3 օր անց Սուրբ Թեոդորոս եկեղեցում և ստացել է Սողոմոն անունը։ Հայրը՝ Գևորգ Սողոմոնյանը, մասնագիտությամբ կոշկակար էր, որի ընտանիքը գաղթել էր Նախիջևանի Գող Թնկավառի Սղնա գյուղ, իսկ մայրը՝ Թագուհի Հովհաննիսյանը, արմատներով Բուրսայից էր։ Եվ երբ տղան ծնվեց, նա ընդամենը 16 տարեկան էր։ Սողոմոնը իրենց միակ զավակն էր։ 1875 թվականին փոքրիկ Սողոմոնը ընդունվեց իրենց քաղաքի միջնակարգ ուսումնարանը, որն ավարտեց 1880 թվականին և հոր նախաձեռնությամբ մեկնեց Պուրսա քաղաք ուսումը շարունակելու։ Նա վերադարձավ հայրենի քաղաք հոր մահից 4 ամիս անց։ 1892 թվականին մայիսին մեկնում է ծննդավայր հանգստանալու։ 1895 թվականին ավարտին հասցվեց նրա ժողովրդական երգերի առաջին հավաքածուն։ 1895 թվականին հոկտեմբերի սկիզբ Կոմիտաս վարդապետը մեկնում է Թիֆլիս։ Կոմիտաս վարդապետի մասին կարելի է անվերջ խոսել, բայց այսքանով ավարտում եմ։